Գրանցված պատգամավորներ չկան, եզրափակիչ ելույթի կարեք տեսնում եք, Տիկին Ղազարյան և պարոն Քոչարյան, շնորհակալ եմ։ Ասում ենք հաջորդ հարցի քննարկմանը։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված ենթակառուցվածքային ներդրումների ասիական բանկի մասին համաձայնագիրը կից վերապահումով վավերացնելու մասին օրենքի նախագիծը, հիմնական զեկուցող Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Նարեկ Հովակիմյան, համեցեք կարողակ։ Հարգելի գործընկերներ, խնդրում լռություն ապահովել։ Հարգելի նիստի համանախագահուհի, հարգելի պատգամավորներ և ներկաներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում ենթակառուցվածքային ներդրումների ասիական բանկի ստեղծման համաձայնագիրը վավերացնելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին, Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագծային փաթեթը։ Մասնավորապես նախագծով առաջարկվում է հավանություն տալ 2015 թվականի հունիսի 29-ին ստորագրված ենթակառուցվածքային ներդրումների ասիական բանկի մասին համաձայնագրին միանալու և ենթակառուցվածքային ներդրումների ասիական բանկին անդամակցելու կառավարության նախաձեռնությունը։ Ենթակառուցվածքային ներդրումների ասիական բանկի նպատակն է խթանել կայուն տնտեսական զարգացումը, ստեղծել նյութական արժեք և բարելավել տարածաշրջանում ենթակառուցվածքների փոխկապակցվածությունը, ներդրումներ կատարելով թե ենթակառուցվածքներում, թե արտադրական ճյուղերում։ Նպատակներից է նաև խորացնել տարածաշրջանային համագործակցությունը մարտահրավերներին դիմակայելու հարցում, սերտորեն համագործակցելով զարգացման, բազմակողմանի և երկկողմանի այլ հաստատությունների հետ։ Ենթակառուցվածքային ներդրումների ասիական բանկին անդամակցում են 100-ից ավել երկրներ, իսկ հիմնադիր 57 անդամ երկրների թվում են մեր անմիջական հարևան Իրանը, Վրաստանը, Թուրքիան և Ադրբեջանը։ Բանկին անդամակցումը Հայաստանի Հանրապետության համար հնարավորություն է ընձեռում մասնակցել տարածաշրջանային խոշոր ներդրումային ծրագրերին, համագործակցել զարգացման բազմակողմ և երկկողմ այլ հաստատությունների հետ և ներգրավել պետական և մասնավոր կապիտալ, ինչպես նաև անդամակցումը նոր խթանկահաղորդի հայ-չինական, տնտեսական և քաղաքական երկխոսությանը։ Միաժամանակ այն կարող է ստեղծել հնարավորություններ Հայաստանի տրանսպորտային ենթակառուցվածքների արդիականացման նպատակով Չինաստանի ֆինանսավորմամբ ներդրումների ներգրավման համար։ Ենթակառուցվածքային ներդրումների ասիական բանկին անդամակցումը նպատակահարմար է նաև վարկային միջոցների աղբյուրների դիվերսիֆիկացման տեսանկյունից։ Բանկն իր նպատակն իրագործելու համար ունի հետևյալ գործառույթները. Խթանել տարածաշրջանում պետական և մասնավոր կապիտալի ներդրումը զարգացման նպատակով, մասնավորապես ենթակառուցվածքների և այլ արտադրական ճյուղերի զարգացման համար։ Օգտագործել իր տրամադրության տակ եղած ռեսուրսները տարածաշրջանում այդպիսի զարգացումը ֆինանսավորելու համար։ Քաջալերել մասնավոր ներդրումները տարածաշրջանի տնտեսական զարգացմանը նպաստող նախագծերում և իրականացնել այնպիսի գործողություններ, մատուցել այնպիսի ծառայություններ, որոնք կնպաստեն նշված գործառույթների կատարմանը։ Բանկին անդամակցության գործընթացը նախատեսում է բաժանորդագրում բանկի բաժնետիրական կապիտալի բաժնեմասերին, վճարվող և ցպահանջ բաժնեմասերի միջոցով։ Մեկ բաժնեմասի արժեքն է 100,000 ԱՄՆ դոլար, իսկ Հայաստանի անդամակցությունը նախատեսում է 374 բաժնեմասի բաժանորդագրմամբ։ Բանկի վճարվող կապիտալի համար համաձայնագրի 58-րդ հոդվածին համապատասխան անդամ դարձող համաձայնագրի յուրաքանչյուր ստորագրող կողմից ի սկզբանե բաժանորդագրությամբ նախատեսված գումարի վճարումը կատարվում է 5 մասով յուրաքանչյուր անգամ այդ գումարի 20%-ի չափով։ Ենթակառուցվածքային ներդրումների ասիական բանկի մասին համաձայնագրի վավերացումը կամ հաստատումը Հայաստանի Հանրապետության վարած արտաքին քաղաքականության առումով նպատակահարմար է։ Ելնելով արկա պարտավորությունից և քաղաքական նպատակահարմարությունից, ինչպես նաև հաշվի առնելով վերոհիշյալը, ՀՀ կառավարությունի դեմ Էկոնոմիկայի նախարարությանը նպատակահարմար է գտնում Հայաստանի Հանրապետության միացումը ենթակառուցվածքային ներդրումների ասիական բանկի ստեղծման համաձայնագրին։ Շնորհակալություն։